Զրկվել է։ Չէ, չունի, հիվանդ երկրորդ կարգի խմբի հաշվանդամ է։ Քրեական գործ են հարուցել։ Դե քրեական է, չգիտեմ, նա Ինչ եք ուզում, ինչ եք ուզում, 170 հազար մանեթ, Ինչ եք ուզում, որ Հելե 1 միլիոն Հասկացա։ 200 քանի հազար։ Ինձնից ինչ եք ակնկալում։ Ես խնդրում եմ, ցավը տանեմ։ Ինչ։ Այդ դահակից այդ երեխեքին հանես։ Պարոն վարչապետ, տվել եմ անցած անգամ փողը, բայց Հա։ տարեմոց է։ Հա, նորից հա կրկնակի։ Ես Լսեցիք խնդրում եմ, ինչ ասեց։ ես մի հատ Սարգսյան, Լսեցիք ինչ մարզպետ եւ քաղաքապետ ունենք, Դե շատ լավ աշխատանքներ են կատարում են նմանների համար։ Հա։ Ես խնդրում եմ այդ հարցի Շատ լավ։ լուծումը տաս։ Այդ դահակից ինքը Դե հանես։ հարցի լուծումը տվել են, ինքը չի լուծել։ Չենք կարող ամեն անգամ Չէ, նույն լուծումը։ տեսի, էդի Մանվելիս է, Մանվելի հիվանդ երեխին է։ Սարգսյան։ Էս քեզ, էս քեզ։ Անունդ ի՞նչ է։ Ինչ։ Հա, 1 միլիոն է, 200 հազար։ Բա ուրա պապան, ով է պապիկի մոտ։ Էսի տեղի բնութագիրն է ուղարկած, էսի ոչ մի որ Նախարարը ստեղ է, էլի մի հատ պաշտպանության նախարարին տվեք։ Էսա փոխանցենք, հասկանանք։ Մի հատ էլ բրուշներից տվեք։ Հաճույքով, եղբայր ջան։ Կուզես ես իմ ձեռով կպցնեմ։ Ամեն ձեր վստահված օծվեն։ Շնորհակալ եմ։ Օքեյ, ես էլ մատոնամ տոն ձեզի։ Խոնարհում ես, խոնարհում եմ։ Մի հատ իմ խնդրանք ինա, որ իմ տղի հարցը Մի հատ նախարարը նայի, հա, եղբայր, առանց նայելու չեմ, առանց նախարարի բան չասեմ։ Բարև ձեզ, բարև։ Լավ եք։ Քեզ միշտ պինդ։ Փորձեմ, փորձեմ։ Պարոն վարչապետ, բարև, ցավը տոնեմ, բան եմ ասում, էլի։ Պարոն վարչապետ, Հա ջան։ ես ձեր կազմակերպած հանրապետությունից Հայաստանի շատ գոհ եմ։ Ես Էս ինչ դեղեր ա։ ամիս է ստանում եմ 30,000 դրամի դեղ ձերի, էսի մեկ, կայնի։ 10,000 դրամ թոշակս ավելացել է 40։ Ավելի 10 քարտով ավելանում է, ալնում է 50։ Հա։ Ես շատ շնորհակալ եմ, ցավը տոնեմ։ 40 էլ ստանում եմ, ելավ 90։ 40 որ էդ ինչ 40,000 թոշակս է։ Հա։ 30,000 ամսական դեղերն ա ձերի։ Նախկինում փող էր տալիս Հա, առնել։ հիմա էլ չեմ տալու, ելավ 70, 10,000 թոշակս ավելացել է 80, 10,000 էլ քարտով անեմ, ելնում է 90։ Էդ 90, հունվար ամսին երկու հատ ստենդ ա դրած, 2 միլիոն ձերի փող չեմ տվել։ Դեկտեմբերին ցավը տոնեմ։ Դեկտեմբեր ամսին ողնաշարս օպերացիա արած, 1 միլիոն փող չեմ տվել։ Ես քո ցավը տոնեմ։ Լիքը քե առողջություն։ Քո նկարը իմ սենյակը ես ասած եմ կորի նոբրես ջան, վարչապետ ցավը տոնեմ։ Մեռնեմ քեզի։ Մի հատ էլ դու տոն։ Բայց առողջության հետևի, խնդրում։ Հա, հա, ցավը տոնեմ։ Օբրե, շնորհակալ եմ։ Պարոն վարչապետ, ես ուղղակի մյուս տարի որ եկար ստեղ, ես եկա քո մոտ, չէ՞։ Բարասի տունս բարձր։ Վայ, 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 վայ։ Էս քեզ, էս քեզ, էս քեզ։ Չլացացնեք մենակ երեխան։ Մի հատ թաթիկը պաչեմ։ Կլացի է ախր։ Կլացի։ Եթե չի լացի, թող գա։ Կլացես թե չէ։ Ահա, ահա, ահա։ Դե մի լացի, մի հատ նկարվում ես ու վերջ։ Մի լացի։ Շատ լավ, ինչ անունը։ Ալինա։ Աստված պահի։ Պարոն Փաշինյան։ Հա ջան։ Նույնը ես եմ ասում, այն ինչ որ տղերք ասեցին, շատ շնորհակալ ենք, ձեզ հաջողություն, առողջություն։ Շնորհակալ եմ, եղբայր ջան։ Բոլոր, բոլոր Շնորհակալ եմ շատ, շատ շնորհակալ։ Փաշինյան, բարև ձեզ։ Շնորհակալություն քեզ ամեն ինչի համար, պարոն Փաշինյան։ Ուզում եմ ձեր շուրթերից լսեմ, արծվաքարի դպրոցի հարցը ինչ ա։ Ասեցի, ասեցի։ Ո, էդել է այդ հարցը։ Ծրագրի մեջ հա։ Ձեր բերանում եմ, ձեր շուրթերով եմ Մի րոպե։ 27-30։ Հա, հաջորդ փուլում կառուցելու են։ Հաջորդ փուլը, էդի երբ 27 թվին ա սկսելու շինարարությունը։ Այն ուրա որ տեսել եմ Լելա։ Կներեք, սաղ տեղեր միանգամից չենք կարող։ Քո կողքն է։ Շնորհակալ եմ, Պարոն Փաշինյան, Փաշինյան։ Հա, եղբայր, սրանից տվել եմ քեզ։ Ապրես։ Մերսի շատ։ Արի եղբայր։ Մի հատ սրանից քեզ տամ։ Էս կուրտկետ հաստա մի քիչ, սպասի։ Սպասե ստեղ էլի, կուրտկետ հաստա չի պահել։ Պարոն Փաշինյան։ Ահա։ Պարոն Փաշինյան։ Հա ջան, հա ջան, հա ջան։ Կանգնի, կանգնի։ Շնորհակալ Եղա՞։ Անունդ ի՞նչ է եղբայր։ Որ դասարան ես։ Պարոն Փաշինյան, եթե թառնա, իմ անունն ա բերել։ Ես քո ցավը տոնեմ։ Թող ես իմ ձեռով խփեմ, թող ես իմ ձեռով։ Թորնիկի համար էիր ուզում, կտանես կտանես։ Պարոն վարչապետ, ես քո ցավը տոնեմ։ Շնորհավոր եղբայր։ Ես քո Շնորհակալ եմ։ Եթե իմ թոռնիկն է վակնած, Ամենայն բան լավը ցանկանում եմ ձեզ։ Պարոն Փաշինյան, Դուխդ միշտ է։ Պարոն Փաշինյան, եթե իմ թոռնիկն է վակնած, եկի Չեղավ։ Արի եղբայր։ Հրապիրման բարեմն այ Ես չեմ ասել, որ Վազգեն կերա, հապա դոշերի։ Պարոն Փաշինյան, մե պանոս Է։ Խնդրանք է, ցավը տոնեմ։ Հա, էսա, էսա եղբայր, էսա հենց հիմա։ Էս ձեզ համար եմ, ես եմ Պարոն Փաշինյան։ Մա դառեմ հարցը, մեռնեմ քեզի։ Ասա։ Այս երկրի մեջ ինչը որ օրիր ես, կոնիր ոչ մի բան չոնիր, բայց որ ես խաղաղությունը բերիր ես, մինակ ամենակորևունը տա, ես մնով էլ ես խաղաղության խաթր են ես եկողը ցավը տոնեմ, լավ ելնես, առողջ ելնես, ով փորձել ես, կյանքում մինակ երկիր խաղաղ փոխել, անդուզեն է մենիշ սուտ բաներ են, աշխատես կոբրես, չաշխատես կգնես բարի կեչած, մեռնեմ քեզի։ Ոչ թե մե ոտով, չորսը ոտով, էսա կազատեղի խետ կոյնես կազը, մեռնեմ քեզի, գոյ։ Ցավը տոնեմ, Տիկին Ավանեսյան, վերջ եմ մարդու պրոբլեմը ինչ էր հասկացա։ Բանն է, ժամկետի, ավարտի ժամկետը Չէ, բայց ինքը ինչ որ լուրջ առողջական խնդիր ունի։ Չգիտեմ։ Չի կպնում են։ Չէ, ինքը դա։ Վերջերդ հաջողություն էր։ Շնորհակալ եմ, եղբայր ջան։ Պարոն Փաշինյան, ես հեսա 8 տարի Հայաստան եմ, բերեց, սկսել եմ աշխատել։ Շնորհակալություն ձեզ։ Աշխատող։ Ինչ գործունեություն եք ծավալում։ Ես ռուսական բանկի պարտներ եմ։ Իսկ ստեղ, ստեղ Call center-ներ ունեմ Հայաստանում։ Ահա։ Call center-ները օրինական են, չէ՞, աշխատում։ Լրիվ օրինական, ռուսական բանկի պարտներ եմ, արտադրությունով եմ զբաղվում, մոտ 1000 աշխատող ունեմ Հայաստանում։ Շնորհակալ եմ, եղբայր։ Մենք ձեր հետ ենք։ Ոնց եկել ես այդ օրվանից եկել եմ մոտը։ Ուրախ, երջանիկ։ Ոնց ասեմ, որ էթմիկ ճամփեկը լավ չի, էթմիկ բացմիկ մի օր հետո էթմիկ ասֆալտ իրանում, ապրես, ցավը տանում։ Շնորհակալ։ Շնորհակալ։ Հաջողություն։ Շնորհակալ եմ։ Դուխով։ Գնանք։ Ինձ երկու հատ կարակ եք։ Երեխեք ուզում են նկարվել, պարոն Փաշինյան։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Մենք Աստվածորից եկել ասել ենք ստեղ։ Շնորհակալ եմ, ուրախ եմ շատ։ Եկեք ձեզ նվիրեմ սրանից։ Էլի տվեք, էլի։ Էս ձեզ, էս ձեզ, էս ձեզ, էս ձեզ։ Եկեք։ Մի հատ է, մի հատ է։ Էս ձեզ։ Տվել եմ։ Ում հետ։ Ալյո։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Լավ, շնորհակալ եմ, դուք ոնց եք։ Ես էլ ձեզ եմ շատ սիրում, շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ շատ, շատ շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Եղավ, եղավ, շնորհակալ եմ։ Ո՞վ ա նկարում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ, շնորհակալ եմ։ Նկարվա՞ք, Միլեն։ Միլենա ջան, նկարվեցիք թե չէ։ Բա ո՞վ ա նկարում։ Հիմա ճիշտ է, եթերում նկարվում ենք, բայց ձեր հեռախոսով։ Երեխեք լավ եք։ Իմ հարազատին, Աստված պահապանը լինի։ Էս ձեզ, էս ձեզ, թողեք ես փակցնեմ իմ ձեռով։ Այսպես։ Մի հատ խնդրում եմ նկարեք էլի մեզ, խնդրում եմ ուղղակի։ Իմ պաշտելի, իմ պաշտելի Փաշինյանի հետ։ Շնորհակալ եմ։ Աստված պահապան։ Լավ եղեք, լավ եղեք։ Մի հատ նկարվի։ Ալեքս։ Քեզ տվել եմ սրան։ Այ ես իմ ձեռով փակցնեմ։ Մի հատ էսա կտամ, եղբայր, էսա մի, էսա։ Էս էլ ձեզ, էս էլ ձեզ, էս էլ ձեզ։ Բարև եղբայր։ Մի վայրկյան երեխի հետ նկարվեմ։ Հա, լսում եմ, եղբայր։ 4 սալ աշակերտ ունենք, ոչ չունենք։ Ասել են, ասել են, կառուցենք 2027 թվին կսկսվի կառուցումը։ 2027-ը Մյուս տարի էլի, եղբայր։ Նախագծում, հա ջան։ Մի հատ խնդրանք։ Համեցեք։ Այս բուժի ապահովագրությունը, որ Պարոն Փաշինյան։ Բարև եղբայր։ Հեսա։ Շատ ապրեք մեր խաղաղության համար։ Ձեր ոտնամուտը նող մեր քաղաք շնորհավոր են։ Ոտնամուտը առաջ անգամ եմ տնաշեն ձեր քաղաքը։ Իմի ես ուզում եմ ձեզ մի հատ խնդրանքով դիմեմ, Համեցեք։ մի կերի կառավարական սայթին, բայց չստացավ, էլի։ Ասեք, եղբայր։ Մեկ այս բուժօգնությունը որ կա, որ սրտի օպերացիա է ալնում, ասեք 10 միլիոն, 8 միլիոն։ Մի հատ էլ խնդրում եմ օրինագիծ մտցրեք Տիկին Հովհաննիսյան, ասեք թող այս իմպլանտի հարցով էլի բանա։ Չէ, իմպլանտը ատամնաբուժական ծառայությունները ամբողջ աշխարհում ա տենց, եղբայր։ Ատամնաբուժական ծառայությունները սովորաբար ապահովագրության մեջ չի մտնում։ Տիկին Ավանեսյան, առողջապահական բանը ատամնաբուժականները սովորաբար չեն, իսկ առանձին խմբերի համար ունենք ծրագիր։ Հաշմանդամություն կարգ ունեցող Չէ, անձանց համար։ չէ, ուղղակի այդ մարդը, ասենք ես, ասենք վիճակի չեմ, ասենք մի մասը պետությունը օգնել, մի մասը ասենք ես։ Չէ, եղբայր, Սրտի համար ամբողջ աշխարհում տենց է, ատամնաբուժական ծառայություններ չեն։ Ինչից են գոհ, ինչից են գոհ, ինչից դժգոհ։ Համեցեք։ Ես գրագետ մարդ եմ, չասեմ։ Համեցեք։ Ուրեմն խաղաղություն, գոհերն եմ ասում։ Խաղաղություն, ժամկետային ծառայության կրճատում, առողջապահության ներդրում, արդեն մենք օգտվել ենք, բանը, թոշակները, բան, էլ անձնական բաներ չանեմ։ Կառավարության ամբողջ աշխատանքից լիքը գոհ ենք։ Դժգոհությունը։ Դժգոհությունը, որ այդ 8 տարում քրեա օլիգարխիկ կուսակցություններին, կոնկրետ հանրապետական կուսակցության, նրանց ֆրակցիայի են 50 հոգու 20-ը փախած են գլխավոր դատախազով, Վահրամ Բաղդասարյանով, ես ինչով, են ինչով։ Սա ինչի չփակեցիք այդ կուսակցությունը։ Դաշնակցական կուսակցությունը բոլոր Նախ կառավարությունները կուսակցությունը փակելու համար սահմանադրությամբ հատուկ կարգավորումներ կան, որ Հա, այդ պետք է սա բռնություն քարոզի, Հա։ բայց ընդհանուր առմամբ այդ թեման կա, ես համոզված եմ դեռ շատ ենք խոսելու։ Ես ձեզ խնդրում եմ մի Հա, բան հաշվի հա, առնեք եւ հա։ մի բան նկատեք։ 2018 թվականից մենք ըստ էության ինչ ենք անում, մի հատ մաֆիայի դեմ ենք պայքարում։ Ապրեք, գիտեմ։ Մաֆիայի դեմ ենք պայքարում, այդ մաֆիայի դեմ այստեղ պրոբլեմն է նա, որ այդ մաֆիան մենակ հայաստանյան արմատներ չունի։ Հասկանում Այդ եմ, մաֆիան սա ունի ձեզ նաև հասկանում Հայաստանից դուրս արմատներ։ Դա տենց հեշտ հարց չի։ Միևնույն ժամանակ մենք այդ մաֆիոս ուռուցքը պետքա հեռացնենք նենց, Հասկանալի։ որ Հայաստանին վնաս չտանք, հասկանում Գիտեմ, եք, հա։ որովհետև կարող է բան կա, Ես էլ ասում եմ մի Աստվածաշնչում նոր կտակարանում մի հատ տենց տեսարան կա, որ ասում է որոմն ու բանը հասկը իրար հետ չհնձենք, էլի։ Հա, Բայց մենք հասկանալի է, հետևողական այդ մաֆիայի դեմ Հա, պայքարել ենք։ Հիմա տեսեք արդյունքները ասել։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում Հա, հա։ 2000 թվից առաջին անգամ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը փայա։ Այսօր Հայաստանի էլեկտրական ցանցերը ըստ էության պետական սեփականությունն է եւ մենք դարձնելու ենք պետական սեփականություն։ 700 միլիոն ավելի քան այս պահի Հա, սա դրությամբ տեղյակ եմ, եւ ապօրինի գույքով եւ Հա։ ապօրինի գույքով եւ այլն գույքեր վերադարձրած է։ Միլիարդների գույքեր կալանքի տակ դրած է։ Մենք գործում եւ մենք այսօր էլ է այդ մաֆիան այնքան խորն է Հայաստանում, որ իր արմատները դեռևս Հասկանալի է, կան։ դեռ սովոր Եվ բան է։ բայց էլի եմ ասում, դուք կասեք 8 տարի իշխանության եք, ինչի՞ չեք արել, որովհետեւ մենք փորձում ենք այնց անել, որ Հայաստանին կամ վնաս Հասկանալի է, չտանք, հա, կարծեմ։ կամ ընդհանրապես վնաս չտանք, կամ եթե անխուսափելի է ինչ որ վնասներ կրելու ենք մենք, մինիմալ վնասներով դուրս գանք։ Ես ձեզ ես։